մեր խաղաղությունը որ աշխարհից անկախ է եւ ամեն ինչից անկախ է դիմքերի պատճառով իրոք մենք կարող են ամեն իրավիճակների մեջ մաղել եւ այդ հիմքը սա է ինչպես որ ես վերնագրել եմ իմ խոսքի թեման որ մեղքին հաղթածը մեր Տերն է նա որ մահին հաղթեց իրականացրեց այս հաղթությունը մեր Տերն է այն ինչից որ մարդկությունը սարսափում է Այնինչից որ մարդկությունը վախենում է, իրականության մեջ, ասենք, դրա համար ես չեմ մեղադրում մարդուն, որովհետեւ մարդը իր անձնական փորձառությունով եւ կյանքով համոզվել է, որ ինքը անպաշտպան է, որ ինքը խոցելի է, որ ինքը մահկանացու է, որ մահը իշխանություն ունի իր վրա եւ սրա համար վախ ունի ինքը մահից։ Հենց Տեկուս Մարմնի կողմանից տեսնում ենք մարդու մարմինը տկար է եւ անկարող է դիմագրավելու այն բոլոր ըստ ասած վտանգներին, որ գալիս է։ Բացիլներ կլինեն դրանք, վիրուսներ կլինեն, տակոսարք կլինի նաեւ, թե ինչ ինչ պատճառով سن այնտեղ խնդիր կլինի մեկ այլ նայում է մարմինը ինչ արեց հիվանդացավ։ Եթե կարող է անգամ այն կարքի աշճանի հիվանդանալ, որ դրա դեմը հնարավոր չէ լի լինի անկարող լինի մարդը առնել, ե մարդը անգամ մահանա։ Դրա համար բնական ու հասկանալի է մարդու տագնա, panangstutyun e, փոր կա մահվան անանց վախ, վտանգ եւ ինքը այդ վախով պատված է։ Բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեզ խաղաղություն է տալիս ամեն իրավիճակների մեջ, որովհետեւ ինքը մահվանն ու ամեն տեսակ հիվանդությունեն հաղթող Տերն է։ Հիշենք սա։ Եվ ես գուզում որpիսի մենք հենց սրանով խաղաղություն ունենանք եւ հավատքով կարողանանք հենց այս օրերի աշխարի մեջ եղած այս դժվարությունը, որ կապված է խառնաշփոթի հետ, վիրուսի հետ, մահվան վտանգի հետ, այո, հաղթահարենք եւ նաեւ օգտակար լինենք գուցե նաեւ ուրիշերին աղոտ կանելով ուրիշերի համար եւս։ Տեր օրհնի մեզ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այո, մահվան հարցը որ առաջացավ, առաջացավ մեղքի պատճառով, որտեղ Աստված Մարթուն հավիտենական գոյ եւ հավիտենական կյանքով ստեղծեց։ Եվ այս մարմնի տկարությունն էլ, մարմնի ինձ անկարողությունն էլ, որ ի վերջո մեռնում է, մահկանացու դարավ, հենց մեղքով եղավ։ Գրված է՝ մեկ մարթու ձեռքով մահը մտավ աշխարհ եւ այդ մահը ամենքի վրա ինչ արես թակավորեց։ Այո։ Եվ սենց հիվանդություններն էլ ինչ որ կերp դա &= ննում է դրա նախանշանները մա, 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 մարմնի 파րտվելու նշանները այսպես կա լի ասել աստված մարդուն սիրում է եւ աստված կամեցել է, է որ պիսի այս մեծ ծշնամուն որ մարդկության ծշնամին է սենց դրա հարցը լուծի դրա դեմը կանգնի առնի եւ գիտենք որ աստված իր word-ቱን հիսուս քրիստոսին ուղարկեց աստծո word-ին Ուշադրություն դարձեք, որ եկավ հենց այն մարմնի մեջ, այնպիսի մի մարմնի մեջ, նա ծնվեց, մեծացավ այնպիսի մի մարմնի մեջ, որում հենց մենք ենք։ որ տկարությունով պատված մարմին է, ինչպես խոսեցինք, որ հենց, ասած, մեղքից ազդված մահկանացու է եւ պատահական չի, որ Քրիստոսը մերռա, որովհետեւ այդ մարմնի մեջ է։ Բայց մենք տեսնում են Քրիստոսի, սասած, ենք Քրիստոսի, ասենք ահգտական աստվածային կյանքով Քրիստոսին, զորությունով։ Տեսնում ենք, որտեղ որ նա մահվան մեջ, պայքարի մեջ մտավ, իսկ նա մտավ պայքարի մեջ մահվան հետ, նա հախտում էր ամենտեղ։ Լինելով այդ մարմնի մեջ նա հախտում էր։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Աստված ժամանակին պատվերներ էր տվել մարդկանց, պատվերների մի մասը վերաբերվում էր իրավունքի հարցին որ իրավունք չխախտվի եւ մեխքա եթե իրավունքն ա խախտվում բայց պատվերներ կան որոնք վերաբերվում են մեր ասենց ասած հենց անվտանգության հարցին հենց ֆիզիկական կյանքի հետ կապված հենց թե կուս որ ասվում էր borotները եթե կային borotները պիտի առանձնանային եւ borotների հետ շփում պիտի չլներ որտեւ գիտեր այդ վտանգավոր հիվանդությունը հիվանդությանը դիմագրավել մարդը չի կարող։ Կարա դա անցնի իրեն եւ ինքն էլ նույն հիվանդությամ վարակվի։ Մերելին կպնելը, դիակին կպնելը եւ այլը։ Սրանք կարելի է ասել, իհենց մեր ապահովության համար անգամ մաքուր ու անմաքուր կենթաների զատելը դրանց ուտել չուտելու հարցը։ Էս մեր տկարությունը Աստված գիտի եւ այդ տկարությամ պատճառով էտես պատվիրաններ էր տվել։ Բայց ի՞նչ են տեսնում հետաքրքիրը։ Եթե մարդիկ վախենում էին այդ ըստ վտանգը իմանալով հերո ենք մնում բորոթից եթե անգամ պիտի օրինակ մերելին կպնեին դիակին կպնեին կամստիվաց կպնեին չգիտեմ եւ այլն նրանք բաներ են անում ասենք համարվում են անմախուր եւ միջև իրիկուն առանձնացված են մնում հետո լվացվում են եւ այլն որ բաներ կատարում ասենք մախուրային համարում տեսնում ենք ծիրոշ մոտ ուրիշ կերպ է մեր Հիսուս Քրիստոսը չէր վախենում եւ չէր հերുകհաշվում հենց այդպիսի իրավիճակն է դեպոր կարիքը կար եւ որ անհրաժեշտությունը կար տեսնում ենք տերը համարձակ գնում էր եւ սուրգերքում դեպք կա հիշում ենք մัทเաոս ավետարանից 8-ի 1-ից 4-ը խոսում է նրա մասին որ տերը <coughs> հանդիպես մի בורոդի եւ այդ בורոդի խնդրվածքը սա էր որ տեր Եթե կամենաս ինձ կբժշկես։ Եվ գրված է որ Տերը դիպավ նրան, դիպավ նրան։ Եթե ուրիշները դիպչում էին եւ իրենց տկարության պատճառով նրան աս, ասենք հիվանդությունը, կայլասել մահվան ինչ-որ զորություն էր անցնում իրենց տկարություններ ստեղծում, ապա տեսնում ենք ጢրոջը չի կարող է դի անցնել, ጢրոջ ጢրոջ վրա ազդել, հակառակ Տերն էր ազդում իր մեջ եղած կյանքի աստվածային զորությունով ազդում էր նրանց վրա։ Այդ Հիվանդությանը ճնշում էր, սենց ասած, այդ կարող բանը, նրա կարողությունը մահվան այդ զորությունը փչացնում էր, եւ մարդուն ազատում էր այդ դրանից։ Եվ Տերը կապավ նրան եւ նա բժշկվեց։ Եվ դա մեկ անգամ չի տեսնում ենք, չէ՞, բազմաթիվ անգամներ են։ Եվ մենք պիտի ճանաչենք մեր Քրիստոսին, մեր Աստուն, որ մեր Տերն է։ Նրա աստվածային սենց ասած կյանքի զորությունը Եվ դրա պատճառով ունենանք խախալություն, ժողովուրդ ջան։ Իրականության մեջ սուրգերքում դեպքեր կան, որ տեսնում ենք, ինչպես է վարվում Տերը, երբ որ մահվան հետ է առընչվում։ Նա շատ խաղաղ է, նա շատ հանդիստ է, որովհետև նա, ասենք, կյանքն է հավիտենական, նրա դեմ մահը խափանված է, ամեն տեղ, ամենուր, ամեն հարցերում։ Մարդիկ հավատում են, ընդունում են, բայց դեռ չեն այդպես ճանաչում։ Այսօր էլ շատ ժամանակ աղու է հոգևոր մարդը, հավատացյալ մարդը ճանաչի, հավատա, բայց այնպես, ինչպես պետք է ճանաչել Քրիստոսին, այդ հարցում չկարողանա ճանաչի եւ վախ ունենա։ Ես գուզում եմ, որ մਸੀਂ մենք ճանաչենք, չվախենանք։ Էսպես է։ Գրված է Հովհաննես Ավետարանում մի դեպք, Հովհաննես Ավետարան 11-րդ գլխում շատ երկարա ասենք հատվածը չեմ կարդա, առաջի խոսքից մինչև 44 հատվածը։ Գրված է այն մասին, որ ը Ղազարոս անունով մի անznavorություն կա եւ իր քույրերն են Մարթան եւ Մարիամը, որոնք ընդունել են ጢրոջը, որպես աստծու օգարկած Քրիստոս, Փրկիչ։ Եվ լուր ուղարկեցին ጢրոջը տեր այդ տեղում չէր, որտեղ նրանք բնակվում էին, որ Ղազարոսը հիվանդ է, թո արիտեր եւ բժշկին նրան։ Բայց ասմա տերը սпасեց, եկավ մի պահ, որ ասեց Ղազարոսը մեռավ։ Էսպես։ Ա եւ գնանք նրան, ծես ասած էսպես, արթնացնեմ, էսպես ասած, ննջես գնանք նրան կարթնացնենք աշակերտներ, ասին Դեվոր կնելա կզարթնի էլի դեր, չի ասես նա մեռավ։ Եվ երբ որ ը լուսից մարթան, որ Տերը գալիս է քույրը Ղազարոսի։ Գնաց նրան հանդեպ եւ Տերը, երբ որ խոսում էր, տեսնում ես, ես է, «Էս է նրա баնը, որ Տեր, եթե այստեղ լինեիր, իմ եղբայրըս չէր մեռնի»։ Այսինքն իրancs համար կարծես թե էս էր։ Տերը կարար բժշկեց, իշ կամ էլ ծանելներ, բայց որ արդեն մահացել է, իշ կարա մահվանդեմ։ Բայց Տերը այսպիսի պատասխան տվես փառք Հիսուսին Հովանոս 11-ի 20-ի 26-ում ասում է՝ «Ես եմ հարությունն եւ կյանքը։ Ինչ զավատացողը թեև մեռնի էլ կապրի, եւ ամենով որ կենթանի է, եւ ինձ հավատում է, հավիտյան չի մեռնի։ Հավատում ես սրան»։ Նրան ասեց՝ «Այո, Տեր»։ Տեսնում եք, Տեր ասաց, «Ո՞նց որես ասաց։ Ես հենց աս, կյանքն եմ, ես հարությունն եմ։ Կապ չունի մահ ա եղել, սա իմ համար ոչինչ է»։ Եվ հետո տեսնում ենք Մարթայի մյուս քույրը Մարիամը եկավ և կարծես թե նույն իրավիճակը, և տերը երբ որ տեսավ այդ վիճակը, նայev հուզվեց տերը, իհարկե, և ինչ արեց, ասում է, հրամայեց, ասեց, որտեղ է, ցույց տվեք, և հրամայեց քարը մի կոմ դրեք, որտեվ քարանձավի մեջ էր, կարող պատված էս դեմը դրված, փակված, երբ որ մի կոմ դրեցին, տերը ձայն տվեց, խազարոս բերքել ել, և այդ ձայնից, տիրոսո ձայն, տիրոջ ձայնից նա 4 օրվա մեռածը, որ ասում էին, երբ որ ասում էր Միկոն դրեք քար, ասում էին Տեր բաց չէ, որ արդեն 4 օրվա է ուρθնոտած է։ Նրա մարմինը, որ մեռած էր, անկենթաներ կենթանացավ, կյանք մտավ նրա մարմնին։ Եվ նա ոդքի վրա կանգնեց կենթանի։ Դรามատեր է ասաց։ Մինչև էտ էս փսիխոս ասաց, չի ասացի, որ հավատակ ինչ Աստո փառքը կտեսնեք, Աստված փառքի Տեր Աստ바ծա, Քրիստոսը Աստված է։ Հենց աշածություն դարձեք իր գործելու ձևը նա ասեց ոչինչ չարես, դեղ չտվեց, եսի մի հատ ուրիշ բան աստվ չարես, դա Աստված է այս փիսին գործողը ասեց եւ եղավ եւ հավատացողի կյանքում парքը կերևնա, չհավատացողի կյանքում Աստոփարք չի Աստոփարք չի լինի հավատքնա որ դուրը obacillus որըտի Աստված իր զորությունով, մեծությունով, շնորհքով քեզ տեր լինի, քեզ աշխան լինի Կապ չունի ինձ ճարիկա, ինչ աշճան ճարիկա։ Հիվանդությունը խիստ է, թե անգամ մահը։ Տեր ասեց ինձ հավատացողը թեև մեռնի ինչ կանի, կապրի։ հա, Հարությունն եմ ես, ինքս հարություն տվողն եմ։ Այո, անկամ աշացում դարձեք, տեր էս իրավիճակում գիտեր, որ հիվանդ է։ Բայց իր համար քնքի չէր հիվանդին կը բուժի, թե մեռածին հարություն կտա։ Սпасեց, ինչե որպիսի Երևանը Աստոփարքը եւ նրանց հավատնել աճի մեծանա, այ որ հասկանա, որ տերը այսպեսի կարողության զորության տեր է Փառքաստուն։ Մեկ ուրիշտեղ տեսնում ենք մի հաւրապետ կար հայրոս անունով։ Իր աղջկա համար ասվում ա, դեր, է, դեր, մահամերց, գա, որ ինքը հիվանդ էր ու ցան էր հիվանդ էր։ Մահամերծ։ Եկավ խնդրեց տիրоջը ոտերնկա, որ Տերը հարի իմ աղջկան բուժտեր, ասաց կգամ։ Ճանապարհին բաներ պատարվեց, գուցե պատահեց, գուցե հայրոսը սրտում նեղվեց, սրտ նեղվեց, թե էս ինչ այսենց է լա իր ընդուններ թե ուշանում ա Տերը, հեսա իր աղջիկը կը մահանա եւ ի՞նչ կը լնի դրանից հետո։ Հիշում եք, չէ՞, մի ուրիշքին մտեցավ, տiroչը դիպավ, տiroչի զորությունը լավ եւ այդ ինը բժշկվեց իր 12 տարվա հիվանդությունից։ Տերը խոսեց. «Ո՞վ արեց եվ, այլ, եվ, եւ այլևս ժամանակ անցավ»։ Եվ որ այդ դեպքը վերջացավ, ասումա մարտիկ եկան հայրոսի տնից, ասացին աղջիկը մահացավ, եւ տiroչը վարթապետին միանանց ստացրու։ Տերը ասաց. «Մի վախեցի, հավատա»։ Եվ Ամեն ինչ լավ կլինի։ Եվ գրված է, որ երբ որ ինքը մտավ հայրոսի տուն, արդեն լացում էին սուքերնանոն, որտե մեռած էր դիակեր։ Տերը ասաց՝ «Մի լացեք, որովհետև քնած է, շատերը սկսին անգամ ծաղեր անել ጢրոճը գրված է սուքերքում»։ Տես, ինչ է ասում, մենք չգիտենք որ մեռած է։ Բայց Տերը ասում է, բոլորին դուրս արեց իր հորն ու մորը եւ իր աշակերտներից, որ վերցրել մտավ ներս, եւ ելի խոսքով ասեց՝ «Վեր կա, ծով աղջիկ, քեզ եմ ասում»։ Եվ գրված է նա վերկացավ կենթանի ծնողներին տվեց փարքաստուն խոսքով էլի կարծես թվ մեր, թե թվում էր թե ուշացավ տերը բա ո՞նց կլնի մարդու ամառա չէ տենց հիմա շատերը գուցե հիվանդներ ունեն այս վիրուսից բան կա ոմանք են էլ հիվանդ են մտածում են տեսնես երբ սրան դեղը կհնարեն գիտնականները բժիշկները որ ուշացնեն էլ մեռավ մեռա վերջ է լիշ կարծաս էս Չէ, դեպս է, բայց ծերոց համար ուսանալ չկա, փառք Հիսուսի, փառք ասեմ։ Նամահին հաղտած Աստվածը։ Իր ամենակարողությունը ներդնում է, բայց նաև ուսացուն դարձեք, նա ամենակարողությունը օկտագոն հետ միասին նաև իրավունքով հաղտություն է հաստատում։ Նա մեզ համար մահվան վրայ հաղտություն հաստատեց, որ մենք դուրս գանք մահվան իշխանությունից վախից, այս բանով, Տեզորավոր ջան, որ գիտենք Քրիստոսը մեզ համար նաև ինչ արեց ծուրիկի ասում, մեռավ եւ հարություն է լարավ։ Հենց էս մահան եւ հարության մասին էլ, երբոր ինքը խոսում էր, ու ինչպես որ խոսեց, իրականացվեց, ցույց է տալիս, որ մահը նրա ձերքին խաղալիք է։ Ինչ էր ասում, Տերը կuzեմ այդ համարը անպայման ձեզ համար կարդամ։ Հովանուի 10-ից 17-ից 18-ում։ 18, 18. Ասում է, նրա համար իմ հայրը սիրում է ինձ, որ ամեն Իմ որ սիրում եինց, որ իմ անձս դնում եմ, որպիսի դարձյալ առնեմ նրան։ Ոչոք նրան վերջի առնում ինձանից, այլ ես ինքս եմ ինձանից դնում նրան։ Ես իշխանություն ունեմ նրան դնելու եւ իշխանություն ունեմ նրան դարձյալ առնելու։ Այս պատվերը առա իմ հորից։ Տեսեք։ Աստված ասում է, հայդե՛ս սրա համար այն սիրում Քրիստոսը, որ ես ես ինքս համ, հոժարակամ իմ անձս դնում եմ եւ իմ անձս վեր եմ առնում։ Ես այդ իշխանությունը ունեմ Իսկ կարող են մատնվել թույլ տալ, մատնվել մահվան, թույլ տա որ մահվան մատնեն ինձ եւ կարող եմ ինձ կենթանացնել հարություն տալ, հարություն առնել։ Տեսնում եք, իրոք, իրամար շատ հեշտ է։ Ինչպես որ հետա kerkira նոր միշտ արջվա օրնակի մեջ, երբ որ ինքը ասում էր քնած է, մարդիկ ծաղրում էին։ Տիրոջը համար քնածի նման ա մեռածը։ Ոնց ենք, որ եթե մեկը տան մեջ քնած է, ուզում ես արթնացնես, ի՞նչ ես անում մեծ զայն է ստալիս, չէ՞ բարձր։ Տերնը հենց այդպես մարդ է կենթանացնում հարություն առնում, փարք է, հարություն առցն, փարք ծիրոջ։ Անկամ Հովանո ավետարան 5-րդ գլխում որ ես ասում եմ, ես հորից այս իրավունքն եմ ստացել, որ աշխար դատեմ եւ խոսում աս սրա մասին, որ կգա ժամանակ, որ մարդ ու որթ ու զայնը կլսեն եւ նրանք ովքեր մեռել են, լա տեսեք, հազարավոր տարիներ առաջ մեռածները, Հիսուսի զայնից պետի հարություն առնեն։ Հիսուսի ցայնից կյանք պտի առնեն։ 4 օրվա մեռածը հարություն առավ։ Մի քանի Ժաննը առաջ հարություն արավ, մեր, է հարություն առավ, կարող է մտածել դեդի ثارเมր գուցե, բայց հազարավոր տարիներ առաջ մեռածները պիտի Հիսուսի ցայն լսեն եւ հարություն առնեն Փառքի Հիսուսի։ Ամեն։ Սա մեր Տիրոջ մեծությունն ու զորությունն ա ցույց տալիս եւ այս է հարցը՝ այդ Տերը մեր Տերն է։ <N> մեր հետ է նա մեռավ ու հարություն առավ որ մեզ ունենա Իրանունը մեր վրա կան չի մենք դառնանք իրա սեփականությունը մերը դառնա Իրանը եւ բազմաթիվ տեղեր կան որ այո Սուրգիրքը ներկայացնում է մեռավ ու հարություն առավ որ մարտը մահվան վախից ազատվի այն ժեբրայցի ցուխտ երկրորդ գլուխը որ կարդում ենք 10-15 10, 10, 10, 10 երկրորդ գլուխ 14-15 համարները որ ասում է հենց Քրիստոսը սրա համար մեռա, որ մեզ ազատի մահվան վախով սատանային ճնշ ծառայությունից, որ այդ վախի պատճառով բռնել էր մարդկանց, ես ծառայեցնում էր, որ մենք ազատ լինենք, չվախենանք մարտուծ, մահից հետոպի չվախենանք ճի սատանայից նրա ծառայությունը չեն ենթարկվենք այդ պատճառով։ Դամար աստծոց թող օրհնի էս օր որ իր ժողովրդին։ Եթե ընդունեն Քրիստոսին, իմանանք որ այո, նա է մահան հաղթել։ Նա նաև ճիշտա չի որոշել որ մենք ֆիզիկական էս մարմնով հավիցյան ապրել ապրենք բայց էս ֆիզիկական մարմինը կարա պահի վտանգներից, ճարիկներից, վնասներից նա մեր Փարիզ պնա մաննա մեր Ամրոսնա նա մեր Վեմն ու ասպարննա ինչպես գրված գրկում, է Սուրբ գրքում նա Փարիզ պեմես Սաղմոս 91-ում ասում է Բարձրալի ծածկոցի տակ բնակվողը սա ինչ են ենշանակում Բարձրալը եկե ծածկել է քեզ Պարիսպե դառել քո աման։ Նրանից պիտի անցնի այդ հիվանդությունը, որ քեզ խփի։ Փառք ասում։ Թող Տերը օրհնի, որ մենք հավատքով լցնենք, լծվենք, վստահենք Տիրոջը եւ կարողանանք խաղաղություն ունենք Տիրոջ մոտ հավա մեջ։ Հավատալով, որ Տերը մեր հետ է եւ Տերը են ինչ որ վտանգամարտությունը մեր համար Պարիսպե այդ վտանգների դեմ։ Աստված օրհնի մեզ, աղոթքանանք, փառտանք Տիրոջը։